Այսօր մեր մամուլյացումները ևս նվիրված են հայկական համայնապատկեր ազգային մշտային ծրագրին և սիրով ուզում եմ ներկայացնել այսօրվա բանախոսներին Լևոն Մինասյան, Bravo Virtuos ֆիլմի ռեժիսոր, Գոր Մարկարյան, որը ջրագրություն ֆիլմի ռեժիսորն է, որ արդեն ներկայացված է մեր հայկական համայնապատկերի կարճամետրաժ ֆիլմերի ցանկում, և Գրիգոր Պողոսյան, Ուրեն գնում ֆիլմի հեղինակն է, որը ևս ներկայացված է կարճամետրաժ բաժնում։ Այսինքն դուք գիտեք, որ հայկական համայնապատկերի մշտային նամանակարգի հերթին ունի ներքին բաժանումներ՝ դիամետրաժ ֆիլմերի, վավերագրական ֆիլմերի և կարճամետրաժ ֆիլմերի, որի մեջ ընդգրկված են և վավերագրական և քաղաքային ֆիլմեր։ Ես ուզում եմ հեռախոսներն անջատել, եթե կարելի է։ Եվ կուզենայի խոսքը միանգամից փոխանցել Գորին Մարկարյան, որպեսզի ներկայացնի ֆիլմը և անցնենք ըստ հետաքրքրության առաջ։ Գոր, խնդրեմ։ Ամեն շնորհակալություն, որ ներկայի գտնվում, առաջ շնորհակալություն, որ ես եմ ներկայ գտնվում Ոսկե Ծիրանին, ու իմ համար իրականում սյուրպրայզ է, որ ֆիլմը, ոնց որ ասած, վերցրեց Ոսկե Ծիրանը, որովհետև ինքը ավելի շատ ուղղվածություն ունի ոչ թե չոր դոկումենտալ ֆիլմի կամ ինչպես մարդիկ, ինչպես գիտեք, դոկումենտալ ֆիլմ, այլ ամբողջությամբ ավելի շատ ազատ դեպի տենդենցիա ազատ արվեստը, որ ես փորձում եմ անել, որովհետև ես գալիս եմ դոկումենտալ կինոյի, սկզբնականում դոկումենտալ ֆիլմեր եմ նկարել, ու փորձում եմ հիմա ավելի շատ հեռու գնալ դոկումենտալ կինոյից ու փորձել ստեղծել ֆիլմեր, որ ավելի շատ ինձ են հարազատ, ու թեկուս սխալներ անել, բայց փորձել ազատ արվեստի մեջ լինել։ Ու արդեն 4 անգամն է, որ մասնակցում եմ Ոսկե Ծիրանին, ինձ թվում է, բոլորը, ովքեր գիտեն արդեն ինձ, որ տեսել են ֆիլմերը, կարող են ասել ինչպես է ֆիլմերը ընթացքում փոփոխվել, հա։ Ավելացնելու բան չունես, Գոր։ Ինձ թվում է առաջին փառատոնն է Ոսկե Ծիրանը, որին մասնակցում է ֆիլմը, թե միջայր ունեցել է ինչ-որ փառատոնային արդեն պատմություն։ Հիմա երրորդ, արդեն երրորդ փառատոնում է, որ մասնակցում է, բայց դա Ոսկե Ծիրանի համար շատ կարևոր է նաև, որ Ոսկե Ծիրանը մասնակցում է։ Շատ լավ, ես առաջարկում եմ, որպեսզի մեր բոլոր մասնակիցները ունենան խոսքի հնարավորություն և հետո արդեն նոր անցնենք հարցադրումների, որտեղ այդպես ավելի ճիշտ կլինի։ Քանի որ կարճամետրաժ ֆիլմերի հեղինակները դեռ ունեն հնարավորություն նկարել իրենց լիամետրաժ, ես առաջարկում եմ իրենց առաջ խոսքը տանք, հետո նոր անցնենք այդ։ Այո, Գրիգոր Պողոսյան, խնդրեմ Գրիգոր ջան, ներկայացրու ֆիլմը։ Գոր ջան, խնդրեմ անջատիք քո Վարսես, մերսի շատ լավ ընկել եք։ Ես Գրիգոր Պողոսյանն եմ, ու բանաձորից եմ։ Նորմալ մարդել բանաձորի ծրագրականն է։ Ու առաջին ֆիլմը նկարել է, որ մի տեսակ պարտեր, որ ինքը մասնակցում է Ոսկե Ծիրանի։ Ֆիլմը սոցիալ-քաղաքական գեղարվեստաբանական է, ու ցույց է տալիս Վանաձորի ու Վանաձորի երիտասարդության դեմքը։ Խնդրեմ Լևոն ջան, դու ներկայացրու ֆիլմը։ Ուրեմն մի բան խնդրեմ ես ժուռնալիստներից, իմ անունը Մինասյան, եթե լատինատար գրեք, խնդրում եմ գրեք մեկ սյով, որովհետև երկու սյով Լևոն Մինասյան, այդ ես չեմ, այդ դուդուկահար մարսելցի Լևոն Մինասյանն է, և ես ես գիտեք, որ ինտերնետում, եթե գրեք Լևոն Մինասյան երկու սյով, և ասեք, որ ինքը ֆիլմ է նկարել, այդ համարվի սխալ, որովհետև Լևոն Մինասյան երկու սյով դուդուկահար, ինքը երբեք ֆիլմ չի նկարել։ Հա, այդ խնդրում եմ ուղղակի մեկ սյով գրեք, որովհետև
ավելի ճիշտ է, բրավո վիրտուոզը ֆրանկո-բելգիական և հայկական համարտադրություն է, իմ առաջին երկարամետրաժ ֆիլմն է, ես շատ ուրախ եմ, որ ինքը Ոսկե Ծիրանի մրցույթային ծրագրում, իմ բոլոր ֆիլմերը մասնակցել են Ոսկե Ծիրանի մրցույթային ծրագրերին, չնայած ոչ մի մրցանակ չեմ ստացել, բայց շատ սիրում եմ այս ֆեստիվալը, կարծում եմ, որ Ոսկե Ծիրանը իսկապես շատ մեծ դրական երևույթ է հայկական մշակույթի ընդհանրապես և հայկական կինոյի մասնավորապես համար, և այն մարդիկ, որոնք թույն են շպրտում, մանավանդ պրոֆեսիոնալ ոլորտի մարդիկ թույն են շպրտում ունեց փառատոնին, ես ուղղակի չեմ կարող հասկանալ, մտածում եմ, բայց չեմ կարող հասկանալ, թե ինչու, ինչքան էլ կսում բռնում եմ, չեմ հասկանում իրենց շահը, գուցե ինչ-որ մեկը բացատրում եմ, Գուցե, բայց ավելան մենք խոսենք Բրավո Վիրտուոզ ֆիլմից և մեր մրցութային հավանակարգից։ Ուրեմն, Բրավո Վիրտուոզը արդեն դուրս է եկել հայկական էկրաններին, եթե առիթ ունեցել եք աֆիշները տեսնելու կամ կինոթատրոնում ֆիլմը նայելու, մարտի 3, մարտի 4-ից կարծեմ արդեն Հայաստանի կինոթատրոններին էր, և Ֆրանսիայում դեռ ֆիլմը դուրս չի եկել, Ֆրանսիայում և Եվրոպայում ընդհանրապես ֆիլմը դուրս է գալու հաջորդ տարի հունվարի 3-ին, և այդ նպատակով ֆիլմը այսօր թարգմանվում է նաև դուբլաժ արվում ֆրանսերեն լեզվով, որ որպեսզի դուրս գա երկու տարբերակով, մեկը օրիգինալ լեզվով ֆրանսերեն սուբտիտրերով և ֆրանսերեն լեզվով։ Իմ կարծիքով, ինչքան որ ես գիտեմ, գուցե Ռաֆին ինձ օգնի, սա հայկական կինոյի պատմության մեջ առաջին դեպքն է, որ հայկական ֆիլմը թարգմանվում է որևէ օտար լեզվով։ Գուցե, ես չեմ հիշում ամենայն դեպքերը։ Այսինքն, որևէ երկրի պրակատում եղել են դեպքեր, որ հայկական ֆիլմը դուրս գա ընդադրեն թարգմանված, բացի ռուսերենից ի հայտ։ Ռուսերեն եղել է, եւ ռուսերեն դարձել է պատվերներ ես, եւ նույնիսկ օրիգինալ լեզուն։ Չէ, հիմա կոնկրետ Դավիթ Սաֆարյանի ֆիլմը ռուսերենով թարգմանվեց ցուցադրության համար Կուլտուրայի ռուստալիքի, կան ռուսական փորձարարություններ, էլի գիտեմ, Վանի ֆիլմը, Լուսինե Սարգսյանի ֆիլմը, Շքամուտքը եւս ռուսերեն տարբերակով ռուսական շուկա դուրս եկավ, բայց ուրիշ օտար լեզվով, չգիտեմ, Հովհաննես Կարսյանի ֆիլմը խճճված զուգահեռները ինչ տարբերակով դուրս եկել դրսում պրակատ, բայց ամենի դեպս բան է, ինքը շատ ողջունելի նախաձեռնություն է եւ մի դեպք է։ Եվ մենք շատ ուրախ ենք։ Անշուշտ։ Վերս։ Հա, կարծում եմ։ Հնդրեմ կան հարցերվերի մասնեցին, համացերին։ Նախ հարցուսում եմ ձեզ, ֆիլմը դուք ասել եք ֆրանկո-բելգիա հայկական ընտրությամբ, ֆիլմը դերասանական ընտրությունը հայերեն բոլորը, նկարահանվել է այստեղ, ինքը կարծես թե ինքը չունի երկիր, չունի քաղաք, չունի ինչ-որ տարածություն, չես հասկանում սա Հայաստանում է, թե որտեղ է կատարվում, այդ դա էլ է ձեր նպատակը, հա ստեղծել ինչ-որ ֆիլմ, որը կլինի ունիվերսալ։ Դրանք իմ կարծիքով յուրաքանչյուր ռեժիսորի նպատակն է ստեղծել ունիվերսալ պատմություն, որ հետաքրքրի բոլորին, հենց հայկական կինոյի պրոբլեմն էլ այն է, որ մենք շատ կախված ենք հայկական խնդիրներից, տիպիկ հայկական խնդիրներից, որոնք անհասկանալի են օրինակ արտասահմանցի հանդիսատեսին, և այդ պատճառով իմ կարծիքով նաև, որ հայկական ֆիլմերը կինո Մոսկվայից են կոչ են անցնում, այսինքն գուցե ժամանակն է, որ երիտասարդ ռեժիսորները, որոնք ովքի նստած են, և շատ հավարտ են, որ իրենք իր սիրած կողքին են, որ կարողանան մտածեն, որ եթե իրենք չխոսեն համամարտկային խնդիրների մասին, իրենց ֆիլմը իրանց դարագից դուրս չի գա, այսինքն ես եթե ինձ ցույց տամ խորհուրդ տալ իրանց, ես կասեմ, որ դուք խոսեք հիմնականում համամարտկային պրոբլեմների մասին, և ձեր պրոբլեմները կարող են լինել համամարտկային պրոբլեմներ։ Այո, ես ի սկզբանե ցանկացել եմ նախ ցույց տալ Հայաստանը ուրիշ տեսանկյունից, որովհետև գիտեք, Եվրոպայում երբ ասում են հայկական ֆիլմեր կամ Կովկասից եկած ֆիլմեր, վրացական օրինակ եւ այլն կամ հարավային երկրներից եկած ֆիլմեր, անպայման մենք պետք է տեսնենք աղքատություն, թերապիալ մարտիկ, որոնք ուտելու հաց չունեն, քանդված քաղաքներ եւ գյուղեր, տնտեսական ծանր վիճակում, այն ռուսական կինոյի միջանցով ցուցադրվում է Եվրոպայում, ունի միայն այդ տեսքը, իսկ ես ուզեցա ցույց տալ գեղեցիկ Հայաստան, հրաշալիորեն նկարահանված Երևան կամ Գյումրի, որովհետև Գյումրիում էլ նկարահանել, նկարահանել գեղեցկապես տաղանդավոր դերասաններին, և ցույց տալ, որ Հայաստանը ճիշտ աշխարհի ցանկացած, զարգացած երկրի նման, եվրոպական երկրի նման երկիր է,
Եվ պարտադիր չէ, որ մենք անպայման ցույց տանք Գյուրի ավերակները եւ ասենք, որ տեսեք ինչ դաժան է Հայաստանի կյանքը։ Ցանկացած տեղ է դաժան կյանքը, այնպես որ Հայաստանը չունի այդ բանը, միակ երկիրը չէ, որտեղ դաժան է կյանքը։ Եվ ես ուզեցա իսկապես ցույց տալ եվրոպական ոճով հայկական կինո։ Բայց ամեն դեպքում ինձ թվում է հարցի մեջ մի բան կար, մաս կար, որ բոլոր դերասանները հայեր են, բայց գլխավոր դերասանուհին հայ չի, չէ՞։ Ասացիք, հայ կարող են գտնել համապատասխան դերասանուհի։ Չէ, նախ նախատեսված էր, որ ինքը պետք է որ լինի ռուս։ Պատմությունը երկար է, բայց ամեն դեպքում մի հատ խնդիր կա, որին ես հանդիպեցի, այդ լուրջ լեզվի խնդիրն է։ Այսինքն դուք երեկ նկատել եք, որ ինչ շատ սովորաբար հնչում է ֆրանսերեն, ռուսերեն եւ այլն, հենց թարգմանում ենք հայերեն, դառնում է շատ պաթետիկ եւ շատ ծիծաղելի նույնիսկ։ Եվ ես իհարկե փնտրեցինք Հայաստանում աղջիկ, նախ ես շատ մեղ պատկերացումներ ունեի, կոնկրետ պատկերացումներ ունեի այդ պերսոնաժի հետ կապված եւ նմանատիպ աղջիկ չկարողացանք գտնել Հայաստանում, չնայած նայեցինք շատ աղջիկներին եւ հետո այն տեքստերը, որ այդ աղջիկ ասել էր հայերեն, ես ուղղակի վախենում էի այդ տեքստերից, այսինքն իրանք են աստիճանի պաթետիկ էին հնչում եւ այսինքն մեր խոսակցական լեզուն ինքան հեռացել քրական լեզվից, որ այսօր ոչ ոք քրական լեզվով չի խոսում փողոցում կամ տանը, եւ ես չի ուզում սարքել բարդ գրեհիկ լեզու այդ աղջիկա մասին է խոսքը։ Մյուս պերսոնաժները, իհարկե ռաբիզները եւ այլն կարող են խոսել գրեհիկ լեզվով կամ օլիգարխները, բայց աղջիկա դեպքում ես չի ուզում։ Մենք ունենք հայերեն թարգմանություն, որը ինձ դուր չէր գալիս բացարձակապես։ Ես ասեմ, որ ես ֆրանսերեն եմ գրում սկզբից սցենարները, հետո թարգմանում եմ հայերեն։ Միայն դիալոգներն է, որ մտածում եմ հայերեն, էլի։ Եվ հայերենը շատ բարդ լեզու է առումով, շատ տերմիներ կան, որոնք գոյություն չունեն, օրինակ մի անգամ ֆիլմ սցենարի թարգմանության ժամանակ ես իմ բոլոր ընկերներիս նամակներ եմ գրել, թե ոնց թարգմանեն մարգացել բառը։ Հա, եւ եթե դուք բանը իմորացնում եք, ինչ տեսել։ Թարտիչ։ Հա, բայց թարտիչ այդ մարգացելը չէ, այսինքն եթե գրեք ես տեսա թարտիչ, չի նշանակում, որ տեսա մարգացել, օրինակ։ Այնինչ, ու դուք պատմություն ունեք։ Այսինքն մենք այս խնդրը, մենք այս խնդրը ունենք, ես հաճախ եմ շփվում այս խնդրի հետ, որովհետև ես թարգմանում եմ եւ ես ցանկանում եմ թարգմանել լավ հայերենով սցենաները, որ ներկայացվի գոնե դիալոգների մասին չի խոսքը, դիալոգները կարող են լինել խոսակցական եւ դիալոգներում կարող է ասել մարգացի, բայց ամեն դեպքում ես ցանկանում եմ տեքստը ներկայացնելուց սարքել գեղեցիկ հայերենով եւ ինչ քիչ խնդիրներ առաջել կանաց։ Իսկ դերասանուհու ընտրության հարցը ես մեկ խնդիր կա, որովհետև նախ հայ դերասանուհիները գալիս էին կաստինգի սված, բանը, կիբուկի, թատրոնի դերասանուհիների նման, որոնք ինձ վախեցնում են, եւ իրենց ասում են, որ դա պրոֆեսիոնալ չի աղջիկներ, նախ դուք եկեք ձեր բնական տեսքով, եթե ինձ պետք է ձեզ սարքեն կաբուկի դերասանուհին, ես կսարքեմ, բայց դուք եկեք նախ ձեր բնական տեսքով, որպես ես տեսնեմ, թե դուք ով եք։ Գալիս են այս ձևի կոշիկներով, որոնց այդ անհնարին է նույնիսկ շարժվել, մի հատ լքայլի տեսնեն կամ անհնարին էր։ Հետո հայ դերասանուհիները շատ են, որ ես տեսել եմ, բոլորի մասին չի խոսք սիրակե, երիտասարդ դերասանների մինչև 22-23 տարեկան, իրենք շատ առաջին հարցը, որ տալիս էի, ասում էի, բաց տեսարան կա ֆիլմում, սիրո տեսարան կա, ոչ, մամաս, բաբաս, որ կուրս չին տորնում, այլ։ Եվ արդեն ամիջապես էքսիտ, ուրեմն խնդրում եմ բանը դուր այն կողմի գնացեք, որ այսինքն եթե դերասանուհին արդեն 20 տարեկանում ինքը այդ աշխարհի կոմպլեքսավորված է, ուրեմն այդ դերասանուհին ես չեմ կարող աշխատել։ Այդ այն պատճառներից մեկն է, որի պատճառով մեր դերասանուհին ռուսերեն է խոսում եւ ինքը տաղանդավոր դերասանուհի է, Մարի Ախմեդյանովան, ես շատ ուրախ եմ։ Եվ բացասանները չի վախենում։ Բացասանապես։ Այսինքն ես շատ ուրախ եմ, որ արդյունքից աշխատել եմ իրեն։ Շատ լավ, ես կար հարցեր ուղված Գրիգորին եւ խնդրեմ։ Օրինակ, ոչ կա ֆիլմի ռեժիսորը, բայց նա նաեւ իր ոնի, որ անի ադմիտ, որ շուտ է ֆիլմը
короткометражки через «Золотой абрикос». Григорий сказал, что первая его работа тоже сюда. Я хотела спросить, насколько участие в «Золотом абрикосе» дает как бы проход на другие кинофестивали в дальнейшем и как бы судьбу этого фильма? Насколько влияет на судьбу ваших фильмов? Բայց ամենասկզբից որ մասնակցել է ֆիլմը, դա արդեն իմ համար շատ կարևոր է, որովհետև ֆեստիվալի միջոցով կարողացա ծանոթանալ մյուս մարդկանց, կամ ծանոթացա շատ ճանաչված ռեժիսորների, ու նաև դասընթացները, որ կազմակերպում է, այս շատ կարևորագույն դեր էր, որ խաղացա իմ համար դեռ ինստոր մարդը 12 տարի առաջ առաջին ֆիլմը որ մասնակցեց, բայց կոնկրետ որ ասել միս ֆեստիվալների հետ կապված դեն չի եղել, բայց իր լավ ազդեցություն ունեցել է այդ բնագավառը։ Իմ դեպքում Ոսկեթյանը մասնակցել է ուրիշ փառատոների հետ կապված, հետևանք ունեցել է, որովհետև ես նայած երեկ Մոսկվան ինչ-որ փառատոնից էին կապվել ու դրանց ինձ տեղեկացնում էին, որ ես փառատոնը դեռ պատրաստվում էր ֆիլմեր ու դեռ չեմ պատրաստվում ճիշտ ասած, բայց փաստացի հետևանք եղել է, որովհետև Ոսկեթյանը միակ փառատոնն է, որին ես մասնակցում եմ կյանքիս մեջ առաջին անգամ, իսկ փառատոնի մնացած օգտակար ու շատ կարևոր կողմերը, որ Գորը նշեց, ես դրանց հետ համաձայն եմ, ու այդ առումով ինչ-որ ավելացնելու բան չունեմ։ Շատ լավ, ես մի հարց ունեմ Գորին կապված այդ ժանրի հետ ֆիլմի, որը որ ինքը արել էր, եթե տեսել եք ֆիլմը, կհասկանաք ինչի մասին է, չի անպայման խորհուրդ եմ տալիս դիտել ֆիլմը, որովհետև դա մի ուրիշ տեսակի մոտեցումը բավերագրական կինոին, որը հայկական կինոյում միշտ այդպես անվանվել է պոետիկ կինո կամ այն բնութագրումն ատելով, որ այդ շատ մի քիչ վիճելի բնութագրում է այդ աստվածը։ Բայց կուզեի իմանալ, բացի փառատոնը և բացի կոնկրետ մասնագիտացված տարածքները, որոնք կարող են թանգարանները, ցուցասրահներ, ի՞նչ թիրախային խմբի համար է այդ տեսակի կինոն արվում։ Այսինքն վերջի վերջո իր նպատակը որպես պրոդուկտ ունենալ ու ինչին ծառայի։ Ուրեմն ամենասկզբից, որ ֆիլմը դեռ չէր կայացել, այդ համատեղ աշխատանքա արվեստի գիտության միջև, ու այդ առաջարկը եղել է, որ արվի ֆիլմ գիտական ինստիտուտի համար, որոնք փորձում են ծովը, ոնց որ ասած, հետազոտում են ծովը, օվկիանոսային գիտությունը, ու ամբողջ խնդիրը այն էր իմ համար, որպեսզի ես կարողանայի ոչ թե ուղղակի դոկումենտալ ֆիլմ նկարել ու պատմել այդ ամեն ինչի մասին, այլ փորձել ստեղծել իմ պատկերացումները, թե ինչ է տեղի ունենում այդտեղ, այդ գիտական ամբողջ ու հիմա ու արդեն երրորդ ֆիլմերից հետո ես հասկացա, որ ուղղակի դոկումենտալ ժանրը, որ ուղղակի ցույց տալ ինչ-որ դոկումենտացիա անել, այդ իմ մեջի, ու ես պետք է փորձեմ ստեղծել իմ սեփական մոտեցումները, իմ սեփական ֆիլմերը, որը թեկուզ լինի սխալներ ունենա, թեկուզ չունենա այն դրամատուրգիան կամ այն ամեն ինչը, դասական իմաստով, որ մենք սովորել ենք, այլ փորձել ստեղծել ինքնուրույն ինչ-որ ժանրը, ու այդ կավակոշվել դոկումենտալ արտ, կավակոշվել դոկումենտալ էսե ֆիլմ կամ էքսպերիմենտալ ֆիլմ կամ չգիտեմ ինչ, բայց ես փորձում եմ ուղղակի այդ ժանրի մեջ աշխատել, որը ավելի հարազատ է ինձ, որ այդ ինչ-որ զարգացումներ տեղի կունենա, ու ես դեռ չգիտեմ ինչի կհասնի դա։ Հաջորդ հարցս Գրիգորին է, Գրիգորի հետ մենք ունեցանք մի ցուցադրություն արդեն իսկ բան Թումոյում, և այնտեղ հանդիպում տեղի ունեցավ, որին մասնակցում էր նաև Գրիգորը,
ինչպես հասկացաք, ֆիլմը դիպլոմային աշխատանքն է Գրիգորի, բայց այդուամենայնիվ ես կուզեի հարցը ձևակերպել մի ուրիշ տեսանկյունից. Ինչ ես կարծում, ոնց պիտի լինի քո շարունակությունը հայկական կինոյի բնագավառում, այսինքն դու ոնց ես պատկերացնում քո հաջորդ ֆիլմի նկարանը, որտեղ նրանք, ովքեր որ տեսել են ֆիլմը, կհասկանան, որ այս ֆիլմը գրեթե արված ընկերական ջանքերով և շատ նեղ անձնական միջոցներով, բայց ես կուզենայի հասկանալ, թե ոնց ինքը պատկերացնում իր հաջորդ ֆիլմի նկարահանման ճանապարհը։ Ճիշտ ասած, ինչ որ հուսադրող ձևով հաջորդ ֆիլմի նկարահանումը ես չեմ պատկերացնում, որովհետև ինչքան ես ուսումնասիրել եմ, թե ինչն է ֆինանսավորվում և դու գտնվում ես Հայաստանում, այն ինչ որ մտածում եմ ես ու այն ձևը, որը որ փորձում եմ անել ես, Հայաստանում ես չեմ տեսել, որ նմանատիպ գործ ֆինանսավորվի, հա։ Ու դրա համար տենց չգիտեմ հիմա հաջորդ ֆիլմը ամենայն համանականությամբ պետք է լի նկարեմ նույն ձևով, որտև անկեղծ ես հույս չունեմ, որ ես կունենամ ինչ-որ միջոցներ, որպեսի նկարեմ ոչ իմ գրպանից ու ոչ ընկերական հիմքերի վրա, ոչ իմ։ Համեցիք։ Դուք նշացիք, ես ֆիլմը չեմ տեսել, դուք նշացիք, որ բանատորի երիտասարդության մասին է խոսքը, իսկ ինչով է տարբերվում և ինչով եք տարբերել դուք բանատորի երիտասարդության, օրինակ Երևանի երիտասարդությունից։ Դրանք, ինձ անտեսնած կլինենք կամ հիշում ենք ինչ-որ մի հատ ֆիլմ, հիմնական ամերիկյան ախտադրության ֆիլմերում, երբ որ հերոսները իրանք սենց երազում են, որ գնան Նյու Յորք, Լոս Անջելես կամ նմանատիպ ինչ-որ մի մեծ քաղաք, որտեղ մտածում են, որ այնտեղ իրենց երազանքները կիրականանան։ Իրենց երազանքները կիրականանան ու իրենք ինչ-որ բանի կհասնեն։ Նույնն է ձեզ դեպքում, երբ որ մենք գտնում ենք ինչ-որ մի տեղում, որտեղ անելու բան չունենք, ու չկա ավակյանների բան, էլի։ Դոս մտածում ենք, որ գոնե գանք Երևան, այստեղ ինչ-որ մի բան կանենք։ Երազանքների մասին ասենք։ Այն ավելի շատ երազանք, որտեղ կոնկրետ հենց իմ օրինակով ասեմ, ես Երևանի հետ կապեմ շատ ավելի մեծական ֆիլմի մյուս կերպարների, ես գիտեմ, որ տարբերություն համարյա թե չկա, ուղղակի ստեղ 5 անգամ ավելի շատ հող եմ մի օրվա ընթացքում ծախսում, քան Վանաձորում կարամ ծախսեմ, ոչ մի տարբերություն չկա։ Բայց իրանց համար ինչ-որ հույս կա, որ տարբերություն կլինի, ու իմ համար այդ հույսը կարևոր է 16 տարեկանի ու առաջին անգամ էի կապվում Երևանի հետ, ես էլ ժամանակ ունեի այդ հույսը։ Բայց Վանաձորում ոսկե ծիրան չկա։ Ես մի բան ասեմ այս հարցով, իմ կարծիքով երիտասարդ ռեժիսորները, քո ինչպես դու ես, օրինակ, չպետք է սպասեք, որ ֆինանսավորում լինի, որտեղ եթե սպասեք, այդ ֆինանսավորումը չի կա և ձեր կյանքը կանցնի, այսինքն այսօր փարտաս հնարավորություն կա ֆիլմեր նկարել շատ էժան միջոցներով, ձերքի կամերայով, կամ գրվանի հեռախոսով, կամ եվ այլը, և ես են կասեի, որ միայն նկարեք, միայն աշխատեք, միայն ֆիլմեր սարքեք և մի օր տրեր կբացին, որովհետև եթե Հայաստանում չի ֆինանսավորվի այդ ֆիլմը, ուրեմն Եվրոպայում ֆինանսավորվի, որովհետև ընդեղած հնարավորությունները ավելի մեծ են և հանդիսատես ավելի լայն մտածակություն ունի և եթե ֆիլմը կարողանաս ցույց տաս եվրոպական հարթակներում, եվրոպական ֆեստիվալների ժամանակ, իմ կարծիքով ամեն դեպքում հետաքրքրություն կառաջանա։ Եվ ես նաև ասեմ ֆինանսավորման հարցով, որ Հայաստանի կինոյի ֆինանսավորման միակ մեխանիզմը դա եվրոպական մեխանիզմն է։ Իմ կարծիքով սխալ կլինի ունել ամերիկյան ֆինանսավորման մեխանիզմի հետևից, որովհետև դա մեծ սխալ է, և իմ կարծիքով այսօր դա այդ սխալ վարվում է, ինչքան որ ես տեղյակ եմ, չնայած լավատեղյակ չեմ, բայց ասեմ, որ աչքիս պոչով հետևում եմ և տեսնում եմ, որ այդ մեծ սխալը կա, այսինքն մենք ընկել ենք Ամերիկայի հետևից, այսինքն Հայաստանի կինոյով
կինոյի ճակատագիր որոշող քաղաքական ուժերը եւ տասխալը պետք է այսօր Հայաստանը ինտեգրաց եվրոպական մեխանիզմներին, որպեսզի կարողանան արդարադրել պահանջկոտ ֆիլմեր, ինչպես օրինակ այս ֆիլմերը, որոնք կարճամետրաժ են, բայց բավականին մեծ նկարի ունեն երկարամետրաժ ֆիլմեր։ Եվ ինքն կարծիքով այդ հարցը ինչ-որ ձևով պետք է դրվի, պետք է արվի, որովհետև ևս 25 տարի կկործնենք, եթե սխալ ճանապարհով գնանք։ Այդ ինքն կարծիքն է, կարող է սխալ լինի։ Ընդհանրապես կան այն հարցեր։ Ինչ դե հայկական ամենապատկերի համար մենք ստացել ենք այս տարի մոտ 80 ֆիլմի հարկ եւ ընդհանուր հանձնախումբ գոյություն ունի, որոնք որ նայում են ֆիլմերը եւ քննարկումների արդյունքում որոշում են, թե որ ֆիլմերը պետք է ընտրենք։ Ինքը կլասիկ մեթոդն է, որը օգտագործվում է գրեթե բոլոր փառատոներում։ Ինչով է տարբերվում նախորդ տարիներից, այն որ նախորդ տարիներին ներկայացված են 2014-15 թվականի ֆիլմեր, իսկ այս տարի ներկայացած են 16-17 թվականի ֆիլմեր։ Այս երեք ֆիլմերը չէ, միայն երկուսը կա, որ միևնույն մրցանակի համակարգի նույն բաժնում են, այսինքն կարճամետրաժ ֆիլմերի բաժնում, բայց թեմատիկ և բովանդակային ու ժանրային նույնիսկ հակատի ֆիլմեր են իրար։ Ֆինանսավորելը հեշտ չէ, չեմ կարծիք թե հեշտ է, բայց քիչ միջոցներով ֆիլմ ստեղծել հնարավոր է։ Գիտեք, տեխնիկական որակը դա ինքնին կարևոր չի, կարևորն է թե ինչ պատմություն եք պատմում։ Երբ ստեղծեց դոգման 95 թվականին Լասոր Թրուեսի գլխավորությամբ, իրենք նկարահանում էին ֆիլմերը փոքր ձեռքի կամերաներով և ահավոր տեխնիկական որակով, բայց այդ ֆիլմերը ունեցան համաշխարհային հնչողություն, այդ շարժումը, կինոշարժումը դոգման ունեցավ իսկապես համաշխարհային։ Նրանք դոկումենտալ էին, որը ընդունվում է քաղաքային ֆիլմեր։ Այսինքն, մեկ անգամ ես ասեմ եւ կգնեմ, որ տեխնիկական որակը դա երկրորդական կարգի հարց է, կարևորը թե ինչ է պատմում եւ ինչպես է պատմում, ինչ պատմություն է պատմում եւ ինչպես է պատմում այդ պատմությունը։ Եվ այս բանը Tangerine ֆիլմը չէ, որ բանի մեջ որ Այսինքն 50 տարի առաջ պետք էր ունենալ մեծ կամերա կամ 30 տարի առաջ ուրեմն կիլոմետրներով ժապավեն, այդ ժապավենը երևակելու համակարգներ եւ այն եւ այն, այդ ամեն ինչը դուրս է եկել այս օրերին, ամեն ինչը դուրս է եկել։ Կարող եմ ասել, ճիշտ ասել նկատել եմ, որ շատ հաճախ, երբ որ ֆիլմի ֆինանսավորման եւ այլն հետ կապված հարցը գնում, միանգամից ասում են տեխնիկային, iPhone-ով նկարեք, չգիտեմ, սրանով նկարեք, նրանով նկարեք եւ այլն։ Ճիշտ ես համաձայնվում, iPhone-ով էլ հնարավոր շատ լավ նկարել ու ամեն ինչով էլ շատ լավ հնարավոր նկարել տեխնիկական տեսանկյունից, բայց ֆիլմի ֆինանսը ինքը չի կարանում մենակ նրա մեջ, թե մենք ինչով ենք նկարում, հա։ Մենք մարդիկ ենք, ովքեր զբաղվում են գործով ու ուզում են ապրեն զբաղվելով այն գործով, որով որ զբաղվում են ու որը որ սիրում են։ Ինձ թվում է այս ասախացը, որ ուշադրության կենտրոնում չի, հա։ Ես կանչում եմ դերասան ու իրան ասում եմ, գիտես, բայց ես քեզ մենակ մեր տանը օրվա մեջ մի անգամ հաց կարան տամ, ուրիշ ոչ մի բան չեմ կարա տամ։ Ինչն էլ իրադորձն է անում ու արդյունքում ստացվում է, որ մի 30 հոգի մի ամիս աշխատում է, բայց իրանց աշխատանքի համար ոչ մի բան չեն ստանում։ Այսինքն, որպես երիտասարդ ռեժիսոր, կոնֆլիկտի առաջնայինը այսօր ֆիլմ ստեղծելու համար, բացի ֆինանսի,
ինչն է հետո։ Նախ շինյակ բան, որ հանգախներ կոնտրուկցիոնակ իրար հետ, ես ասեցի, որ երիտասարդները այդ հնարավորություն ունեն, եւ իրենց կարող են թույլ տալ, ճիշտ է, ամբողջ կյանքում չես կարող ընկերներիդ հետ ֆիլմեր նկարել, բայց եթե առաջի 2-3 ֆիլմերը նկարես այդ ձևով, տարապելով, տանջվելով ընկերներիդ հետ եւ հաջող ստանալով, ինքն կարծիքով ֆիլմեր նկարելուց մի քիչ հաջող ստանա եւ ոչ տարապենք, դու կարողանաս հետո ֆինանսավորել պրոֆեսիոնալ մագարտագով ֆիլմերը եւ կարողանաս ստեղծել տեխնիկապես թե բարձրագույն եւ թե ֆինանսապես ֆինանսավորված ֆիլմեր։ Այդ իր մասը, այսինքն ես խորհուրդ կտամ երիտասարդներին, որ հնարավորն չափ շատ նկարեք եւ հետո արդեն միանշանակ ին ասած այդքան էլ ոչ թե կապված էր ձեր ասացի, այլ սկսված էր տեխնիկական քննարկումով։ Համոզվում եմ, որ դուք Ֆոնտրեմ այլ հարց։ Չպատասխանեմ։ Ինչ հարց։ Բացի ֆինանսավորումից երկրորդայինը ի՞նչ է ռեժիսորի համար ամենակարևոր խնդիրը։ Հա։ Ֆիլմը կարելու համար։ Խնդրում եմ շատ կարճ մի նախադասության փորձեք ձևակերպեք, որովհետև արդեն իրացանք ենք ասել։ Սա շատ կարևոր է այդ միտքը։ Ես մի քննում եմ, որովհետև սկսում եմ իդեայից, հա, ինչ իդեա կա, ինչ մի քա, որպեսզի կարողանաս ֆիլմ ստեղծել։ Ես ցույց եմ քան վախտել եմ, Հայաստանում շատերը փորձում են սոցիալական, քաղաքական թեմաներով ֆիլմեր ճանան, այն քիչ հեռու լինեն, բայց ինձ թվում է շատ կարևոր է, որովհետև այդ ակտուալ խնդիրներն ա որ կա, ու կարելի է նաև ոչ միայն հայկական թեմատիկ սարքել, այլ նաև համամարկային, ինչպես Լևոն էր ասում։ Իմ կարծիքով ամենակարևոր բանը հենց ռեժիսորի տեսանկյունից կինոարտադրության պրոցեսում այդ այն է, թե ռեժիսորը ինչ ա զգում ու ոնց ա զգում աշխարհը իրեն շրջապատող։ Իմ կարծիքով ֆոն կարծոր եմ, որովհետև ինչ կան հասկացան։ Նա կարևոր է թե ինչ տիպի կինո եք դուք անում։ Եթե դու պատվերով կինո եք անում, ուրեմն ես պրոդյուսերը կանչում է արդեն ռեժիսորին, կանչում է արդեն պատրաստ սցենարի վրա եւ դուք ուղղակի տեխնիկական մասնագետ եք, որ այդ սցենարը սարքում եք ֆիլմ։ Խոսքը հերինական կինոյի մասին է, դեռ դուք կարծեմ, հերինական կինոյի համար շատ կարևոր է թե ռեժիսորը ինչի մասին ենք խոսելու։ Այսինքն ինչի մասին ենք խոսելու, ինչն է ինձ ուզում եւ որի մասին ես պետք է իմ կյանքից 2-3 տարի ծախսեմ, մեծ ջանքեր գործադրեմ, որպեսզի պատմեմ այդ մասին մարդկանց, որոնք չեմ ճանաչում։ Այսինքն ամենակարևորը այն է, թե ինչն է ինձ ուզում, որի մասին ես ցանկություն կունենամ բարձրացնել։ Շնորհակալություն։ Ձեզ հաջողություն եմ մարդու մրցութային անվանակարգում եւ ընդգնանք պատրաստենք մեր հաջորդ մամուլի ասուլիս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։